Արդ ձեզ եղբայրներ քույրեր, ասաց օրհնի բոլորիս, կարող եք այն մյուս պատկերը գցեք, սա մի հատ քաղաքի պատկերա, որը նկարվել է 94 թվականին Հաբլ տիեզերանավը տիեզերքի կենտրոնում, այս նկար արել է, և այս նկարը գաղտնի եղե, Քլինտոնի ժամանակ եղե, որ քաղաք են գտել, և այս պատկեր ունի նկարի մեջ, սա ֆոտոկոպիան է, իր իսկական պատկերը չեն թողնում դուրս գա, բանի մինչև գերմանական մի հատ ամսագիր սկսել է սրա մասին խոսալ և հիմա կկարդամ, այս սրանում դրել են Աստծո քաղաքը, իրանք, այդ ուրեմն գիտնականները, և մեր մոլորակը այս քաղաքի փողոցի մի ավազի հատիկի չափա, այդքան մեծ է այս քաղաքը, և որ ես տեսա շատ էի ուրախացել, և աստվածաշնչի մեջ էլ գրված է վերին Երուսաղեմի մասին, ուրեմն Հաբլ աստղադիտական արձանագրել է Աստծո բնակարանը, սա եղել է ուրեմն 1993-94 թվականներին, ՆԱՍԱ-ի Հաբլ աստղադիտակը 21 տարի առաջ տիեզերքի կենտրոնում հայտնաբերել է Աստծո բնակավայր կոչվող օբյեկտը, որը երկար տարիներ թաքնված էին մարդկանցից։ 1994 թվականին Հաբլը աստղադիտակը լուսանկարել է վիթխարի հստակ արհեստական ծագում ունեցող երկնային մարմին։ ՆԱՍԱ-ի աշխատակիցները այն կնքել են Աստծո բնակավայր անվամբ, օբյեկտը, որը նի չափերով մի քանի անգամ գերազանցում է երկրի մոլորակի չափերին, հենց տիեզերքի ամենակենտրոնում է, որի շուրջն էլ պտտվում են գալակտիկաները։ ԱՄՆ-ի ղեկավարությունը ըստ Joinfo-ի որոշումի ընդունել է այս տեղեկությունը խիստ գաղտնի պայել, գիտնականները լուսանկարներում տեսած փայլող կառույցը այնքան ճշգրիտ է կառուցված, որ այդ դժվար է բնության արարչագործության համարել, կառույցի չափերի մասին խոսել անգամ դժվար է, նույնիսկ վիթխարի, և հսկայական բարեր ոչ մի կերպ չեն համապատասխանում այս միլիարդավոր կիլոմետրով չափվող օբյեկտին, մեր մոլորակը մի փոքրիկ ավազահատիկ կլինի այս քաղաքի փողոցում։ Հետևյալ այս օբյեկտի գիտականները պարզել են, որ այն գալակտիկայով հանդերձ շարժվում է դեպի երկիր։ Այս ամենը տեղավորվում է մեծ պայթյունի տեսության մեջ, որի համաձայն տիեզերքում մի ժամանակ պայթյուն է ունեցել որոտացել, և այդ օրվանից գալակտիկաները թրչում են տարբեր կողմեր, սակայն համակարգիչների օգնությամբ տիեզերքի այս հատվածի եռաչափ մոդելը կառուցելիս մասնագետներին ակնկալում է սպասում, պարզվել է, որ մեր ծիրկաթինը և մնացած բոլոր գալակտիկաները տեղաշարժում են դեպի Աստծո բնակարան, բայց ինքը քաղաքը ոչ մի տեղ չի ճախրում և մնում է այն նույն կետում, որտեղից ամեն ինչ թրչում է։ Հայտնաբերված տարօրինակ օբյեկտի մասին զեկուցել են ամենավերևներում այս հայտնագործության ճակատագիրը քննարկել են Բիլ Քլինթոնը և Ալբերտ Գորը, ի վերջո որոշել չհրապարակել այս տեղեկությունը և արգելք դնել այս կառույցի վերաբերող ցանկացած տեղեկությունների։ Հիմա հարցն ի՞նչ է, մենք ի՞նչ գիտենք վերին Երուսաղեմի մասին գիտենք, չէ, ասում ենք քաղաքը, ասում են դե այլաբանությունը, էլի, ոնց կարա քաղաքը բան սենց գա իշնի և այլը, բայց պարզվում է, որ բաներ կա, որ այլաբանությունը, բաներ կա, որ այլաբանություն չի, սա տիեզերքի կենտրոնում է և գրում են իրենք, որ այստեղից է կառավարում ամբողջ տիեզերքը, այստեղից է կառավարում, և կանոն դրել են Աստծո բնակարան, հիմա այս մարդիկ ովքեր գտել են, հավատացյալ չեն, կարող է մեջները հավատալ, անապատ մարդիկ են, բայց գիտնականներ են սրանք, և իրենց գործն է սա, տիեզերք ուսումնասիրեն, և իրենք ուսումնասիրում են տիեզերքը, և այս բանը գաղտնի է եղել, շատ տարիներ գաղտնի են, ինչի, դե Սատանան չի ուզում, որ մարդիկ իմանան Աստծո գոյության մասին, որ իրականության մեջ Աստված կա, իմանում եք, և սա շատ հետաքրքիրա, և գնալով հիմա ավելի շատ բաներ գիտեմ, բայց էլի չեն ասում, ավելի շատ, ավելի պարզ պատկերներ ունեն,
եւ էլի չեն ասում։ Բայց մենք դիեզերա գնաց չենք, մենք գիտնականն էլ չենք, բայց Աստծո հիմարը այս աշխարհի իմաստուններից իմաստուն է։ Ուրեմն ինչ որ Աստծո խոսքի մեջ գրված է, մեզ համար դա ոչ միայն խոսք, ապա միտք իմաստություն է, գիտելիք է։ Աստված ուզում է, որ մենք գիտնանք, իմանանք, ճանաչենք մեր Աստծո գործը, ձեռագործը, Աստծո ծրագիրը։ Եվ որ ես նայում էի, շատ հետաքրքիր էր այս պատկերը, դե տիեզերանավը այն ժամանակվա այդքան զարգացած էլ չի եղել իրան նկարելու հատկությունը, հիմա ավելի պարզ կարող են այս ամեն ինչն անել, բայց ուրեմն իսկապես, երբ որ վերև ես նայում, ասում ա, երկին քո փառքը կպատմի և երկիր քո ձեռքերի գործը, փառք Աստծո։ Այնքան ուրախ եմ ես, որ մենք խաբված չենք, մենք սխալված չենք, մենք բուդդիստ չենք, հինդուիստ չենք, անաստված չենք, աթեիստ չենք, մենք հավատում ենք մի Աստծո, որ կենդանի է, ապրում է, երեք այսօր եւ հավիտյան նույնն է, որ 2000 տարի առաջ աշխարհ եկավ, որպեսզի մարդուն բաժանող մեղքի հարցը լուծի եւ մարդ եւ Աստված միաբանվեն։ Եվ մենք միաբանվեցինք, խաղաղություն ստացանք Հիսուս Քրիստոսի արյունով, անունով, եւ մեր եւ Աստծո միջեւ հաշտություն եղավ, եւ փառք Աստծո այսօր ասում ենք, որ Հիսուսը Քրիստոսն է, այն որ Աստծոս մեջ ծնված է, պետք է դավանի, որ Հիսուսը Քրիստոսն է։ Լավ, հիմա պատկերը փոխենք։ Ուրեմն մենք խոսում ենք անարակ որդու մասին, չէ՞, Ղուկաս ավետարանը, եւ ես խոստացա, որ շարունակեմ։ Ուրեմն այս պատկերը ունեինք առաջ, Ալեքս եղբայրս այնպես գեղեցիկ նկարել էր, ժամանակին այդ դրագի մեջ տղաներին բանին այս պատկերով էի խոսում, շատ լավ օրինակ էր, թե ոնց է լինում, եւ այս պատկերը ցույց է տալի 7 քայլ, որով մարդը ընկնում է, եւ 7 քայլ, որով կարող է բարձրանալ։ Ուրեմն ընկնում է, մարդը հասնում է այստեղ, սա այստեղից ընկում էլ տեղ չկա, եւ ինչ արեց, անարակ որդին գնաց այդ քաղաքի բնակիչներից մեկի տունը, այդ բնակիչ այդ քաղաքի սատանան ինքն էր, ուրի որտես այս աշխարհի աստվածն է, այս օդի իշխանը, եւ գնաց այդ բնակիչներից, եւ սատանան տարավ իրեն հասրեց խոզերի վիճակին, որտեւ սատանայի ուզածն էր հենց այդ, մարդուն անաստական վիճակի մեջ պահի, հասրեց խոզերի վիճակի մեջ, եւ այնտեղ ինքը բանտարկվեց։ Քրիստոսի ճամփորդության մեջ մի բան կա, փորձության մեջ, որ ընկնում է, մի տեղ է կոչվում, որը կոչվում է անհուսության անդունդը, կամ Դավիթ ասում է, ոտքերս տղմալից կավից հանիր։ Ուրեմն հնարավոր է, եւ շատ հնարավոր է, որ մենք հայտնվենք այստեղ, այնեն չի, որ հավատացել, եւ շատ զգուշությունով չեմ ասում, համարձակությունով եմ ասում, այս վիճակը կորցվել չի նշանակում։ Պողոս ասում, Աստծո ծառան 7 անգամ էլ եթե ընկնի, 7 անգամ Տերը պիտի բարձրացնի։ Ես մարդկանց ստեղծած վարդապետությանը չեմ հավատում, ես հավատում եմ ինչ որ ավետարանն ասում, ինչ որ Աստված ասում, որտեղ մարդիկ իրենց զգացմունքներից, իրենց ապրած կյանքով վարդապետություն են որոշում, այլև քարոզում են, ասում են, այսի կորցվել է, այսի կորցվել է, այսի հոգին ուներ, հիմա չունի բան, այս բոլորը ավետարանը չիմանալու եւ տգիտության հետևանք է, որի պատճառով հազարավոր հավատացյալ գայթակղության մեջ տարապում են։ Սիրելիս, եթե քեզ Քրիստոս ընդունել է, եւ եթե դու ընդունել ես, մեկը չի կարող քեզ բաժանել, չկա այդ զորություն, անանանի բանա, բայց մարդ ենք էլի կարող է հայտնվել այս վիճակի մեջ, այն էլ որ ասում է ինքը հաստատ ուժեղ կայնացա, լավ հավատացել է, թե վախենա, հենց է գրած, ես չեմ ասում, ես չեմ հորինում, հորինողների մի լսեք, ինչ որ էստեղ գրված է, այն որ կարծում է ինքը գարանտի է, եւ այսպես դատելու բանի սրբության վերաբերյալ պայմաններ է դնում քույրերի, հավատացյալների վրա, մազերը չներկեց, չանեք եւ այլը, եւ այլը, որ սուրբ լինենք, այդ մարդկանցից փախեք։ Քրիստոս մեզ ազատության է կանչել, հոգի ազատության,
ոչ թե մարմնի, հոգի ազատության, իսկ հոգին այդ ազատությունը բերել է հավատալով, ապրելով, Քրիստոսը սիրելով ապրենք։ Մենք հնարավոր է հայտնվենք այս վիճակի մեջ։ Եվ այդ անհուսության անդունդը, որ հայտնվեց Քրիստոսը, շղթայակապ եղավ, Աստված ամեն տեսակ շղթաներ քանդում է։ Միայն թե, անարակ որտուպես ինքս ինքը գա, որոշում կայացնի, եւ վեր ելնեմ ու հորս դառնամ։ Այս որոշումը, եթե կայացրեց, Սուրբ Հոգին պիտի զորացնի իր կամքը, եւ իրեն պիտի բարձրացնի, եւ աստիճան այս փորձություններից ապաշխարելով, իր կյանքը ուղղելով, շտկելով, կբարձրանա մինչև վերև։ Ուրեմն, սատանան միշտ մեզ ուզում է այստեղ պահի, Աստված ուզում է մեզ այստեղ պահի, վերև պահի։ Ուրեմն, հոգևոր կյանքը ինչ է պատերազմ։ Մենք բոլորս էլ բան ենք, անարակ որդի ենք, հանկարծ չիմանաք այդ անարակ որդին մեր հարևան խաչիկն է կամ դիմացի վաչիկն է, այդ բոլորս ենք անարակ որդի։ Անարակ որդին Ադամի սերունդ անարակ որդի է, Ադամի սերունդ անարակ որդի է, Քրիստոսի սերունդը Աստծո որդի է, Աստծո որդի է։ Մենք մի ժամանակ անարակ որդի էինք և Աստված մեզ կանչեց փրկությունը ժառանգելու։ Մարդը ինչ ուներ, ասեց, ինձ ընկնելու բաժինը տուր ինձի։ Բան էլ չունես, կոնգնելու բաժինը փուշ ու տատասկ ու անեցք ու մեղք ու մահա, արքո բաժինը գնա։ Բայց Քրիստոս մեզի մի լավագույն բաժին բերեց, կյանք ավիտենական։ Եվ մենք կարելի չունենք Աստծո ասելու տուր, որտեղ այն արդեն մերն է, մերն է։ Ուրեմն Ադամը բաժանվեց, Ադամը թողեց, գնաց Աստծուց, այդպես մեղավոր մարդ է, մենք էլ հնարավոր է, որ ընկնենք։ Եկեք մի քիչ մի քանի բաներ սրա մասին խոսանք, տեսնենք ավետարանը ինչ է ասում, ոնց է լինում, էլի որ մենք ընկնում ենք, ես էլ եմ ընկնում, ինձ որ հանկարծ չիմանաք, արդեն եղբայրը Սուրբ է եկել, այստեղ դասեր է տալիս սրբության, բոլորս են ընկնել, ելնելու ենթակա մարդիկ ենք, իմացաք, և այս պատերազմը վերջ չունի, մինչև քանի մենք ապրում ենք, և ամեն ընկնելու, ելնելու մեջ մենք դաս ենք առնում, սովորում ենք, մենք ռաունդ չունենք, ինչպես որ ձեռնամարտության են մղվում, այնտեղ 3 ռաունդ է, 12-ը մերը կապ չունի։ Ամեն անգամ, որ գալիս ես այդ անկյունը, որ նստում ես հանգստանալու, Սուրբ Հոգի սովորացումը, թե հիմա ոնց պետք է կռվես, պատերազմի մեջ մտնես։ Ուրեմն, այստեղ գրված անգլերենով է գրված, ես հայերենով բան եմ արել, self-ը, անձի կամքը, կամ անձնասիրությունը, selfishness։ Այդպես մարդ կարծ է նստած, որ ինքը անձնասիրություն չունի, անձնասեր չի, ես ասում, չէ, ես վախենում եմ ձեռս բարձրացնել, վտանգավոր բան է այդակուր, վախենում եմ, կամ իր անձը չի սիրում, մարդու մեջ է դա, որտեղ մարդու մեջ մեղք կա, եթե մեկին ասում ենք անձնասեր չի, ես ասեր չի, քննության որ տանենք, այնքան բաներ մեջտեր գա, որ ինք իր ասածից է կամաչի, իմացար, բոլորն էլ անձնասեր են, ես ասեր են, բոլորը, մարդու մեջ էգո կա, մեղք կա, էգո, ուրիշ բանա դա կնտրոլ ես անում, թե չես անում, հոգևոր կյանքի մեջ, դա ուրիշ բանա, բայց որ կա ու կենթանի ապրումա, մարդու մեջ կա, ուրեմ ինչը մարդը անձնասեր է, տուր ինձ ինգնելու բաժինը, հիմա եթե մեկ ասմա անձնասեր չի իրան ու հանկարծ իր հերը, իր ուրեսվածքը իրա ու քրոջ կամ եղբոր մեջ բաժանումա, մի դոլար հանկարծ ձենքում գնաց, մերվերը կքայքայվի, այդ մեղքը քո մեջ է, դա մարդու մեջ է այդ մեղքը ապրում, մարդու վրա գրված է մեղք, և որ մենք հոգևոր ենք դառնում, դա չի նշանակում մեղքը գնաց, անձնասիրությունը գնաց, ընդհակառակը հիմա մարդու ես ուզում եմ միշտ իշխող լինի և հոգին էլ ուզում իշխող լինի, պատերազմ սկսում մարդու մեջ, և մարդը պայքարում է, Հովհաննես եղբայրը 60 տարիա քարոզում է, ապրում է, մարդը միշտ էսը պատերազմում է, եթե ասես պրտել է պատերազմը, կխնդա բերեդ, քանի որ սիրտդ բաբախում է, սատանան քեզի պիտի անդադ նեղի, հանգիստ չկա, այս այն գործը չի, որ եկար ու վերջացավ, մինչև վերջ պայքարը, ուրեմն selfishness, անձնասիրություն, եսասիրություն, այդ եսասիրությունն ու անձնասիրությունը առաջի բանն է, որ սկսում է մարդու մեջ իրեն անձը
իր ցանկությունները հետո սկսում է գոյանալ, այդ անձնասիրությունը, եսասիրությունը մեղքի առաջի աղբյուրներից մեկն է, որ քեզ գցում է կրակը, որ քեզ գցում է կրակը։ Ինչ եղավ այս մարդը իր անձնասիրությունը, իր ես, իր անձի կամքով, իր հորն ասեց ինձ ընկնելու բաժինը տուր, բայց ինչի ես ուզում, ինչ ա եղել քեզի, ինչ ա եղել, ինքը բաներ ա որոշել, որ անի, ինք ուզում ա բաժանվի, ինք ուզում ա հեռանա, ինք ուզում ա հեռու քաղաք գնա, ինք ուզում ա իր մարմնի ցանկություններով զբաղվի, բաժանվի, բաժանում ա ուզում և ուզում ա իր մարմնի ցանկությունների հետևից գնա։ Ընդհանրապես սատանան երբեք մեզի մեղքը ցույց չի տալի, որ այս արարքիդ մեջ մեղք կա, դա հոգին ա ցույց տալի մեզի։ Մենք այդ արարքը անելուց հետո, ասենք, միտեղ պիտի գնաս, ինչ անդեք քեզ սպասում չգիտես, բայց սատանան դեզ սպասում ա, և եվ որ գնում ենք ու կամաց-կամաց այդ հարձակումը, հրապուրանքը, մարդիկ շրջապատը, լույսերը, աղբուկները, ձայները հրապուրում են, ոգևորվում ենք, և երբեմն են ասում ա, հավատացյալ ես էլի, հիմա այստեղ հաճույքները տար, վաղ կապաշխարից կանցնի կգնա։ Եվ համաձայնվում ենք մենք, և այդ պահը օգտագործում ենք, այդ պահը մեր մարմնի ցանկությունը, մեր հաճույքները, ինչ որ ուզում ենք անում ենք, հետո տեսնենք, որ ապաշխարությունը կա, հլը մի քիչ թո մնա, թո մի քիչ մնա, մի քիչ հետաձգեմ, մի քիչ հետաձգեմ, կամաց-կամաց խորանում ենք, ինչ ա դառնում, գալիս հասնում ենք ստեղ, հասնում ենք ընդեղ, և մենք զարմանում ենք, թե ինչ եղավ։ Ընդհանրապես Աստված մարդու մերկությունը ծածկում է, Սատանան մարդու մերկությունը բացում է։ Ինչքան Աստված ծածկում է, Սատանան այդքան ուզում է բացի մարդու մերկացնի։ Աստված ասում է, որ քո ամոթալի մերկությունը ուզում եմ ծածկեմ, Ադամին էլ ծածկեց, մեզ էլ ծածկեց, որպեսզի չերևա, բայց Սատանան ուզում է պատրի։ Ուրեմն Մաթեոս ավետարան 10:39-ի մեջ, Մաթեոս ավետարանի 10-րդ գլուխ և 39 համարի մեջ, Տեր Իսուս այսպես է ասում, 10-րդ գլուխը և 39 համարը, Տեր Իսուսն ասում է, որ այն, որ իր անձը կգտնե, պիտի կորսնցնե զանիկա, և այն, որ իր անձը ինձի համար կկորսնցնե, պիտի գտնե, այն, որ իր անձը կգտնե, այն, որ իր անձը կգտնե, ինչ է նշանակում այն, որ իր անձը կգտնե, այն, որ իր անձի հուզածով կգնա, իր անձի կամքը կկատարի, իր անձը կգտնե, իր անձի կյանքը կգտնե, իր անձի հաճույքները կգտնե, այդ ամեն ինչը մի օր կորսնելու է ինքը, որտեղ հավիտյան չի մնա, բայց այն, որ իր անձը ինձ համար կկորսնցնի, ինձ համար կդնե, հավիտյան պիտի մնա։ Մի ուրիշ տեղը ասում, 16-րդ գլուխ 24-25 համարն է, Տեր Իսուս այսպես է ասում, ասում է, որ այն ատեն Հիսուս իր աշակերտներին ասավ, եթե մեկը իմ ետևից գալ կուզե, թող իր անձը ուրանա, ու իր խաչը վերցնի իմ ետևից գա, վասնզի ով որ կուզե իր անձը ապրեսներ, պիտի կորսնցնե զանիկա, և ով որ ինձի համար իր անձը կկորսնցնե, պիտի գտնե զանիկա, քանզի ինչ կշայի մարդ, եթե բոլոր աշխարհը վաստակի ու իր անձը կորսնցնե, ինչ կշայի մարդը, սաղ աշխարհը քեզի, աշխարհը քեզի ու անձը կորցնում ես, հաճույքները քեզի անձը կորցնում ես, ինչ օգուտ կա, ինչ օգուտ կա, ոչ մի օգուտ չկա։ Մի տեղից կարդամ ու սկսենք մի քիչ ավելի խորանալ, ավելի խորացնել այս մեր այսօրվա այս նյութը, տեսնենք ինչ ա կատարվում։ Հայտնության երկրորդ գլխում ա, այս խոսքը եկեղեցին ա վերաբերվում, բայց անձնական բան անենք ավելի լավ հասկանալու համար։ Եվ այսպես ա գրված, պատգամ Եփեսոսից, բայց քեզի դեմ բանը ունեմ, քո առաջված սերը ձգեցիր, չի ասում կորցրեցիր, չսխալվեք, կորցնել բառը ուրիշ ա, ձգեցիր բառը նաև թողնել բառն ա, քո առաջված սերը թողել ես, չի ասում չես սիրում, չի ասում դու ինձի չես սիրում, այդպես բան չի ասում, չի ասում սերդ կորցրել ես,
ասում քո առաջված սերդ ձգել ես, թողել ես։ Ուրեմն ուրիշ բանով ես հրապուրված, այս սերը որ իմ հանդեպ կար, թողել ես։ Ոնց որ ասած տնից դուս ես գալիս, մեկ էլ ասում ես՝ «Վայ, հերախոսս, թողել եմ տունը»։ Կամ մի բան թողել ես։ Հիմա երբ որ մարդու անձի, մարդու մարմնի ցանկությունը գալիս է, ինքը իշեր բաներ պետք է թողնի, որ դրա հետևից գնա։ Այս մարդը թողել է, ասում է, առաջվա սերդ։ Ինչ է նշանակում առաջվա սերդ? Քո առաջվա նվիրումը, քո առաջվա պայքարը, քո առաջվա ծառայությունը, քո առաջվա պես երեսը չի փայլում, քո առաջվա ջանքդ, նվիրումդ, եղբայրությունդ, եկեղեցի ծառայությունը եւ մասամբ։ Այս ամեն ինչը թողնել նշանակում է քո առաջվա սերը թողել ես։ Բայց շարունակությունը ինչ է ասում? Ասում է, որ միտքդ բեր հիմա ուրկե որ ընկար եւ ապաշխարե։ Միտքդ բեր հիմա որտեղից ընկար, ստեղից ընկավ։ Ընկավ ստեղ։ Միտքդ բեր հիմա ու ապաշխարե նշանակում է, որ հետ արիր առաջված սիրուդ, որը թողել ես։ Արսեն, ախր դու շատ նվիրված էր, ինչ եղավ, հետ արիր առաջված սիրուդ։ Գիտեք ես ինչքան վիրավորանք է Հիսուսին։ Գիտեք ինչ ցավ է ես Հիսուսին, բայց Հիսուսի սերը մեր նկատմամբ չի ձգվել, չի թողել, Աստված չարի Հիսուս սերը թողնի մեզի։ Եվ այդպես էլ ասեց, ով որ քեզ թողնի, մերդ էլ թողնի, ով որ ուզում է թողնի, ես քեզ չեմ թողնի։ Դրա համար ասում են, որ իր հայրն ու մայրը ինձ ավելի կսիրե, ինձ արժանի չի։ Բուն պատճառը դա է, որ հայրդ էլ մայրդ էլ կարող է պայմաններ այնպես լի թողնեն։ Այսօր գնացեք մանկատունը նայեք, ինչքան երեխաներ կան, դրանց մայրը ծնել չէր, բա ուր է մաման, աման ֆռում է, երեխուն բերել է տեղ, բայց տերը քեզ չի թողնի, որտեվ Աստծո այդ գործ անելը այդ խաղոպար չի մարդկանց նման, չի թողնի։ Բայց հիմա նայիր, ուրեմն ինչ ա նշանակում նայիր, այսինքն հետ գնա մտքով, հետ գնա, ինչն էր պատճառը, որ ես եկա անգաստեղ, ինչն էր պատճառը։ Պատճառը իմ անձս էր, իմ անձնասիրությունն էր, իմ մարմնիս ցանկություններն էին, որ ես հայտնվեցի ստեղ։ Ուրեմն ես ինչ պետք է անեմ, իմ անձս պետք է ուրանա, մարմինս պետք է խաչին տանեմ, մեռնեմ, մեռնեմ այդ դրամը Պողոս Արաքյալը, ես մեռած եմ այս աշխարհին, աշխարհն էլ մեռած է ինձ։ Ինձ համար կյանք ապրելը Քրիստոս է, մեռնել են օգուտ։ Իմ ասակ ուրեմը մարդը այդպես է մեկնաբանում և հազարավոր համարներ կա։ Այս Աբրահամն ու Հովտ իրար լավ ապրում էին։ Ամեն բան լավ էր։ Չնայած Հովտի կնիկը մի քիչ Քարդաշյանների ստայլի կնիկ էր, ըստ ավետարանի, իմացար, հա ուշկու միտքը Սոդոմներ, հա գնանք, Հովտը քնած էր, դլը խոսում էր, գնանք, իմացար, Սատանան այդ միջոցով, հա դու Աբրահամի հետ ապրում ես, Աստված օրհնել է Աբրահամին, եւ Սատանան ինչ արեց, սրա հովիվների մեջ կռիվ սարքեց, կռիվ է, սրանք իրար չեն հավանում, բան եւ այլը, եւ չկարողացան բանան, Հովտը իր աչքերը վերցրեց Հորդանանից այն կողմ, այսինքն Մահվանից այն կողմ, տեսավ, որ կանաչ, դաշտեր եւ այլը, եւ հրապուրվեց, եւ կնիկն էլ ասեց, թողնենք գնանք, իմացար, գնանք մենք իրար հետ, գնանք մեր հոտը վերցրեց, գնանք իրա հոտը վերցրեցին ու գնացին ու գնացին ու ընկան Սոդոմ ու Գոմոր։ Սոդոմ ու Գոմորի մեջ մտա Խեզ, Հովտը նայում էր, ասեց, «Ես ինչ օր ընկա ես»։ Աբրահամից կտրվեց, բաժանվեց, նշանակում Աստծուց բաժանվեց ես մարդը, թողեց գնաց, բայց Աստված իրան չթողեց։ Մինչև հասավ այն վիճակը, որ Հովտը այլևս իր անձը, իր կյանքը ատում էր այդ ապրելակերպը, մինչև որ Տեր իր հրեշտակներն ուղարկեց և Հովտին ու իր ընտանիքին դուրս հանեց, բայց քանի որ Հովտի կնկած սիրտը չարեր, որ չհավատաց, հետ նայեց, թե արդյոք Աստված պետք է այդ քաղաքին հարվածի, եւ աղի արձան դարձավ, եւ Հիսուս ասեց, հիշեք ես Հովտի կնկան, մի մոռացեք,
Կովտի կնգամը դի հա հիշես հետ նայել չկա, քանի որ Աստված դուրսական չէ, փախիր։ Գլուխը տարու փախիր, հետ մի դարձիր։ Հետ դառնալ չկա։ Մի հատ նայեմ տեսնեմ ինչ եղավ։ Մի հատ վերջի անգամ Էյֆելյան աշտարակը նայեմ, փախիր։ Քարը քարի վրա պետք չէ մնա։ Եվ եւ որ Աստված կանչեց, էլ հետ նայել չկա, պետք գնանք, փախնենք, դուրս արիր։ Մեկ վարկյան շուտ անձդ փրկիր եւ Ղովտն ու իր աղջիկները պրծան։ Բայց ինչ պրծավ։ Այդ ունեցվածք, այդ ամեն ինչը այրվեց ու կորցրեց, բայց իր անձը ազատագրեց, Աստված չթողեց, որ Ղովտը կորցվի։ Ղովտը կորց։ Տեսեք էլ Հակոբ Արաքյալը ինչ ա գրում։ Հակոբ Արաքյալն ա գրում։ Արագ անցնում ժամանակը։ Հակոբ Արաքյալը այսպես է գրում մեր Հակոբու եղբայրը եւ ասում է, որ ասում է առաջի գլուխն է 12 համարը եւ այսպես է ասում. Երանելի է այն մարդը, երանելի այն մարդը, այսինքն երանի այն մարդուն, որ փորձությանը կհամբերի։ Փորձություն եկել է, բերել է, խորհուրդ է, գայթակղություն է։ Վասնս, եթե փորձվելով ինքը, փորձության մեջ մտնելով, ընտիր գտնվի, այսինքն չպարտվի, դուրս գա փառքով, ընտիր գտնվի, կենաս սպասակը պետք է առնի։ Բայց ինչ ա լինում, ո՞նց ա լինում այս պրոցեսը։ Չլա թե մեկը, որ փորձության մեջ է, ասել թե Աստծուց մեկ փորձվեմ։ Վասնզի Աստված չար բաներով չի փորձվում, ոչ էլ ինքը մեկը կփորձվի։ Սակայն եւ ամեն մեկը կփորձվի իր ցանկություններից հրապուրված ու խաբված։ Այս է էլի։ Այսա ցանկություններից հրապուրված ու խաբված։ Ինչ ա կատարվում։ Անկե հետո, երբ որ խաբվում ա, ցանկությունից հրապուրված եւ խաբված, ի՞նչ ալում։ Անկե հետո ցանկությունը հղանալով հղիանում ա, ցանկությունը փոքր ա, բայց գնալով հղիանում ա, հղիանում ա, հղիանում ա, հղիանում ա, մեծանում ա, մեծանում ա, մեծանում ա, մեծանում ա այս ցանկությունը, ոնց որ կին է, որ հղի ա, չի երևում, մինչև որ ժամանակ առ հետո երևում ա, որ հղի ա, գնալով մեծանում ա այս ցանկությունը, ասում է։ Ցանկությունը հղանալով մեղ կծնանի եւ մեղը որ կատարվի մահ կծնանի։ Իմա մենք ենք էլի այդ փորձությունը ամեն օր։ Մեզ այս մեկը կա որ այս բանի մեջով չի անցել։ Կա տես մարդ։ Կատես մարդ, որ այդ մեղքի մեջից էսենց միշտ հաղթականա դուս եկել, չի խաֆվել։ Խաֆել ենք, ոչ են խաֆվել, ամեն օր։ Ամեն օր պայքարա, ամեն օր սատանայի դաշտի մեջ ենք, տերիտորիայի մեջ ենք աշխատում, ապրում, բան, ամեն օր մեղք կա, ամեն օր սխալվել կա։ Եվ ցանկությունը հղանալով մեղ կա ծնում, մեղ կնել, որ կատարվում ա, մահվան ա տանում։ Այսինքն մահ չի նշանակում ֆիզիկապես, հոգևորապես մահվան ա տանում, հոգևորապես մահվան ա տանում։ Եվ մենք մեռնում ենք հոգևորապես, մենք մեռնում ենք։ Պողոս Արաքյան ասում ա, երկրորդ Կորինթացիների մեջ, ասում ա, սատանայի խորհուրդները չգիծող մի եղեք։ Ուրեմն սատանայի խորհուրդները չգիծող մի եղեք, բայց եթե ես Աստծո խորհուրդը չգիտեմ, ո՞նց կարամ սատանայի խորհուրդներին իմանամ։ Չեմ կարա։ Ուրեմն սատանայի խորհուրդները, այսինքն չիմացող մի եղեք, պետք է իմանանք, որ սատանան ինչ ա ուզում ես ինձանից, իմ մարմնից ինչ ա ուզում, ինչ իմ խորհուրդների մեջ ինչ ա ուզում դնի, որ ես ցանկություններից հրապուրված ընգնեմ մեղքի մեջ։ Եվ եթե քննվես անարագ որդին, այդ ցանկությունները, խորհուրդները
պիտի հասկանար, որ ինքը իթալով հասնի խոզարազների մոտ, հասնելով խոզերի վիճակին, եւ եթե ճիշտ ժամանակին մենք կարողանանք հասկանալ խորհուրդը ու Աստծո խոսքով հակառակ կայնել, փորձությունը կրելով ընդդիր գտնվեք, կենաց պսակ կառնենք։ Կենաց պսակ։ Այդ եղբայրները ճանաչում են, ես չեմ տեսել իրան, այդ եղբայրը, Լևոն եղբայր Ճեպեճյան։ Այս եղբայրը մի հատ քարոզ Երևան եղբայրը տվեց, լսեցի շատ հետաքրքիր էր։ Շատ հետաքրքիր էր։ Ուրեմն ինչ ասում ես մարդը, ասում ես, որ եւ որ ապաշխարում ես, մի հատ սատանան մի հատ զինվոր դեվա նշանակում քո վրա, ասում ես դու սրանով զբաղվես, ես ապաշխարելա։ Ամեն օր դուրը բացում ես, ինքը հետևից գալիս է, անդադ փսփսում է, բան անում, տեսար էլի թարսն այս քեզի բանը, մատարանը տեղը դի պորտը գցի տեղը, այսենց խորհուրդների մեջ, այսենց է, սենց է, բանայի ինդրան բարևտվին քեզ դու ուշադրություն դու ծնունդը տես, էսի չշնորհավորեց, դու իր համար նվեր է դաժա, այսենց քեզի տառապան կնիկը ձոնքա ճաներ եկեղեցի մեջ, այսենց գործի տեղը էսի, այսենց բանը, եւ ավելի դու սկսում ես հոգեապես զորանալ ու հաղթարում ես, հետա գալի սատանային ասում էսի ուժեղա, չեմ կարում։ Մի հատ լետենանտ է ուղարկում։ Այսի զինվոր էր, լետենանտ ավելի քոքվածին է ուղարկում հետևից։ Սա է գալիս։ Դու էլ կարծում ես, որ դու հոգեկան հիվանդություն ունես, այդ մեզ բժիշկասը ստրեսի մեջ եմ, ասում եմ, միատ լավ դեղ տամ, խմի, այնպես քնցնում ա, խմում ես, այն շնում ես։ Քեզի սատանան սարկում է հիվանդ, իրա հիվանդ ա ուզում դու դառնաս, քեզ ու Աստծին դե, նպատակը սաղես ա։ Բայց դե որ սկսես ավետարան կարդալ, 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 տեսնես, օօ, այս մտքերից մեջ մեկը մտնում ա, միտք ա բերում, սերմանում ա, ես է թույլ եմ տալի, ցանվում ա, ծլում ա, որ ծլա վերջ, արդեն պետք է իր գործը կատարի, և նոր հասկանալով պայքարի մեջ ես մտնում, սկսում ես պայքարել, բայց ո՞ս պետք է պայքարես, դու Աստծո խոսքի գիտությունը, գիտելիքները ունենալով կարող ես իր հետ կռվես, ուրիշ կռվելու ձեր չկա, չդամին, աներևույթ ա, չի երևում, որ հրացան առնենք, նետ աղեղ առնենք, խփենք այդ սատանային սպանենք։ Մեր ամբողջ պայքարը մեր ներսում է եւ մեր խորհուրդների մեջ այնքան ինքը համոզիչ է, այնքան համոզիչ է, նույնիսկ ընդեմ մի բան են խոսում, ինքը քեզ համոզում է, որ քո անունն են տալիս, եւ դու այդպես էլ լսում ես, ինքը քեզի լսել կտա, միայն որ քեզ որսանի, բայց Հակոբ Արաքյան ասում է, դուք սատանային հակառակ կեցեք, այսինքն հակառակվեք նախ, եւ այն ձեզն է պիտի փախչի։ Շատ դժվար գործ է այսի, շատ, շատ դժվար, ուրեմն հոգևոր կյանքը մահվան և հարության կյանքա, մեռնելու և ապրելու կյանքա, հոգևոր կյանքը, եմ է բուն պրոբլեմ են, էսա, եվ էսօր հավատացյալները կան, շատ հավատացյալներ կան, որոնք տարապում են էս ցավերով, տարապում են, ախե դու չգիտես Արսեն եղբայր, ես չգիտեմ, դու ոչ չգիտենք, դու չէ էտի վստահ սենցա, Ես սատանան այնքան համոզիչ է, եւ մարդկանց համոզել է ու իրա գերին է դարձրել, եւ մարդը գերի է նրա խորհուրդներին, եւ չեն կարողանում ազատվեն, չեն կարողանում ազատվեն, եւ ինքը այդպես կարողանի, բայց եւ որ սկսում ես հաղթահարել, հաղթահարել, այդ լետենանտն էլ է հետ գալի, ասում է, ես չեմ կարող, ես ինչ աֆերի ստացել արդեն, Աստծո խոսքը գիտի, մի հատ մայոր ա դնում, Օսարակյան ասում ա, չէ, ասում ա, Աղոտ կարեցի, որ ինձանից վերստի ես իմ խնդիրս, ասմա սատանից հրեշտակ մեր դրված էր, որպես ես չհպարտանամ, իմ շնորք ես, ասմա, հերիկա քեզ ես, շնորք է հերիկա, որպես մեկ ես աշխարի, մանի, չարի, դևերի հետ պատերազմեք, հավատացյալ կա չի հավատում, որ դև կա, հավատացյալ չի հավատում, ասմա չէ սատանան, ասմա դևերի կարան սենց բան անեն, ինձ, Քի դու ով ես, պելեն ես, չինգաչկուկ ես, ով ես դու, ինչ անում ինքն ես մակարդակի ասե, որ ոչ իմ այն ինչ, դևերը արդեն իրան ձգիրկը նարած ման են տալից, ինքը լուր չունի, քանի որ շատերը տեսնելով են իրանց հավատ կա ապրեցնում, պետի տեսնեն անպայման, պետի տեսնեն, Եվ դևեր են չեն են անում, դևեր են սոր եկեղեցի մեջ, եկեղեցի հովի միջոցով, եկեղեցին մասեջ են տալիս,
Եվ եկեղեցին չգիտի։ Եկեղեցի մեջ, եկեղեցի հովիվի միջոցով ժողովրդին մասեջ են տալիս։ Այդ որ փողերը են շարում են ու ոտքերով տրորելով վազում են վրեն։ Այդ որ նորմալ հավատացյալ հովիվը տես բան կանի։ Ով այդ որ ցածկոտում են, թռվռում են, այդ որ գայլի պես զայներ են անում, շամպես հաճում են, բայց այսի Աստված պաշտությունը գրված է ոտքերի տզգուշությունը, կայնածը տեղը սուրբ է, սրանք շամպես հաճում են։ Բա տեսնում եք դևեր ինչ են կարան անեն։ Դևերն էս բաներ կարան անեն, դևերը կարան մի ռոպեում քյանսերը բուժել տան մարդու մոտըտեղ։ Եվ այդ ձևա դարձե, բայց տեսնում ենք, որ ավետարանը չիմանալու կամ չհասկանալու պատճառով ինչ ալնում։ Մենք պետք է իր խորհուրդները իմացող լինենք, որոշ չափը բնի իմանանք, թե սատանան ոնց է գործում, ինչի համար մեր հոգևոր կյանքի մեջ ուրախության պայերը ավելի քիչ է, տխրության պայերը ավելի շատ է, ինչի ենք մենք անցած փորձության մեջ ընկնում, հայտնվում։ Հիմա տեսեք Պողոս Առաքյալը ինչ է ասում, տեսեք ինչ է ասում, գրված է Գաղատասի թղթի մեջ, եւ այսպես է ասում. Միայն թե այս կսեմ, հոգիով գնացեք ու մարմնի ցանկությունը պիտի չկատարեք։ Վասնզի մարմինը կցանկանա, մա շաքար ունեմ, բայց մարոժնի էլ եմ ուզում ուտեմ, ամտերը։ Սարսարանը ոնց բացնեն, մարոժնին աչքից դեմն է գալի։ Հա, աղոտք եմ անում, միտքը սուժեղա, բայց մարմին ասումա, լավ ես վերջի անգամ նա, կեր էլ չես ուտի։ Արա մի պաշկա կերա չի պրծնում էդի անտերը։ Ես է, սաղ ես է, ես էլ գիտեմ, ես էլ եմ հասկանում, բայց ինչ է ես, ես ինչ բանը պատերով, չէ։ Մարմինը կցանկա հոգին հակառակ ու հոգի մարմնին հակառակ, եւ ասենք իրարու հակառակ են, որ չլա թե ինչ որ ուզեք այն ենեք, հենց այդ էլի սաղ կռիվն էսա, որ ինչ ուզում ենք են ենք անում, ինչ ուզում ենք են ենք անում։ Մի օր մի հատ եղբայր ինձ ասեց, ես փողոց են անցնելուց նույնիսկ աղոտք եմ անում, Տեր Աստված, անցնեմ թե չանցնեմ, հիմա գործի պիտի գնա, հա։ Այդ աշճանի չեմ ուզում ասեմ, մտոմ թե մենք նվիված ենք, բայց հոգիով եթանք մարմնի գործը չանենք, հոգիով գնաս մարմնի գործը չանես, ուրեմն հոգի ազդեցության տակ ապրեմ, հոգի իշխանության տակ ապրեմ, մարմնի ցանկությունը ինձի պիտի չնեղի, բայց մարդ ենք, մարդ ենք, մարդ ենք, եւ ես եւ Աստված ես գիտի, եւ Աստված տեսնում է, եւ Աստված գիտի, տեսնում է, Հիսուս տեսնում է, թե դուք այսօր ինչ դժվարությունով եք ապրում, ինչ խնդիրներ ունենք, ինչ ցավեր ունենք, այս ամեն ինչը տեսնում է Աստված։ Այսօր Սուրբ Հոգին, այսօր էլ զբաղված չի նրանով, որ դուք պիտի սուրբ ապրեք, այսօր Սուրբ Հոգին զբաղված այն բանով, որ մնացեք հավատքի մեջ, որ քեզի առնի, որտեվ այդ կյանքի ժամանակը 152 տարի առաջ էր, Ֆիլադելֆիա ժամանակ էր, որ քույրերը ստեղից միջև ընդեղ էին հակնվում, որ ամբողջ գյուղը հավատացյալ էր, որ ինտերնետ չկար, թիվի չկար, պայքար չկար, ոչ մի բանի, մարդիկ քնունգ լապատկով գնում էին, արտը վարում էին, ցանում էին, ընդեղ ուտում էին, խմում էին, տուն էին գալի, քնում էին, կիրակել եկեղեցի էին գնում։ Այսպեսակ կյանք չկար, այսպեսակ պայքար չկար կյանքի։ Մեր երեխաները նայկլը առավոտ եթում են սատանայի գիրկը եւ դպրոցում ինչ ասես սովորացնում են, հետ են գալի եւ մենք պետք է իրանց հետ հլը հոգնած ջարդված զգաստուն հլը խոսած, որ էդի սխալը ճիշտն է սա։ Դեսեք ուր ասա, ինչքան պայքար կա, ինչքան պայքար կա, ինչքան պայքար կա։ Ուրեմն մարմնավոր ցանկությունը ըստեղ ուրիշ ձև է գրված, բայց ես չուզեցի այդպես ասեմ, մարմնավոր ցանկություն, եւ ինչ է լինում, բաժանում է լինում, բաժանում, բաժանվում ես, բաժանվում ես։ Այստեղ անարակ որդի մի բան ասեց, հլը նայեք, շատ ու շատի նայեք հլը։ Այն ատեն ինքս ինքը գալով ասավ, քանի բանվորներ կան իմ հորս տունը հասով լեցված, եւ ես հոս սովամահ կլամ, ելեմ երթամ իմ հորս ուսեմ անոր, հայր մեղանչեցի երկնքի դեմ ու քո արջևդ, այլ արժանի չեմ քո որդին ասվելու, զիս քո վարձկաններից մեկի պես ըրե։
ու ելավ ու իր հորը գնաց, մինչդեռ ինքը շատ հեռու էր, հայրը տեսավ Զանիկա, գութը շարժեցավ ու վազձելով անոր պարոնցի վրա ընկավ ու համբուրեց Զանիկա, որդին ասավ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ եւ քո արջեւը եւ այլ արժանի չեմ քո որդին ըսվելու, բայց հայրը ասավ իր ծառաներուն, չասեց ընդեղ, ասեց ասեմ որ քո ծառաներից մեկի պես իզ ընդունի, բայց եւ որ հորը տեսավ, չասեց որ ինձի քո ծառաներից մեկի պես ընդունի, որտեւ հոր վերաբերմունքը նենց էր, որ ինքը հասկացավ ինքը ծառա չի կարալ, ինքը որդի է, որտեւ հայրը իրան ծառայի հոգեբանությունով չընդունեց, ասելով որ որդի գնացի ծառա հետ եկար, արի հիմա ծառա եղի, չէ, ինքը այդ հոր ջերմությունը, հոր արցունքները, աչքերը տեսավ, որ հայրը արդեն անքուն գիշերներ սպասել է իրան, եւ ինք եկավ ու ընկավ իր հոր գիրկը, ասեց երկնքի եւ երկրի արչեւ, քո արչեւդ մեղ գործեցի, եւ հայրը ասեց որդիս, արի ախեր գիտեմ, գիտեի, արի ու անհնար է որ դու ծառա լինես, ծառա լինես, ինքը մեզ իշխանություն տվեց աստծո որդի կոչվելու, Պետրոս առաքյալն է գրում, առաջի Պետրոս 2-րդ գլուխ 11 համարը, եւ այսպես ասում Պետրոս առաքյալը, ասում է որ սիրելիներս, կաղաչեմ պանդուխների եւ օտարականների պես մեկդի կեցեք մարմնավոր ցանկություններից, որոնք հոգի դեմ կպատերազմեն, սիրելիներս ասում է, կաղաչեմ պանդուխների եւ օտարականների ու պես մեկ կոմ կեցեք, այսինքն որպես թե օտարական մի բան, որպես թե փորձառությունը չունեցողի պես, պանդուխտի օտարի պես հեռու մնա մարմնավոր ցանկություններից, նա երկու ձևի մարդ կա, մեկին ասում է սրան ձեր տաս կայրի ձեռքը, հավատում է ձեր չի տալի, մյուս ասում է թող այդի, նոր ես բան կանեմ, փորձառություն եմ ուզում ունենամ, փորձարար եմ ուզում իմանամ, դա այրում է թե չէ, փորձարար եմ ուզում իմանամ, բայց այրվելու ձեզ խրատվում է, որտեղ այրվել է, վեր կանտատ իրեն հիշեցնում է, մյուս հավատում առանց փորձարության, առանց փորձարության, սո մենք այսպես ենք, երբեմն մենք մեղքի մեջ ընկնելով փորձարությունը ունենալով ենք հասկանում որ օ, ես իսկապես մեղք եմ, բայց մարդիկ էլ կան որ առանց փորձարությունը հավատում են որ այս բանը մեղք կա, պետք չի, սխալ է կամ չգիտեմ, եւ կորինթացիների մեջ ես էլ ասեմ եւ կշարունակենք անց 20 եղավ, երկրորդ կորինթացի թուղթն է, երկրորդ գլուխը եւ 14 գլուխը 4-5 համարի մեջ ագրված, այսպես է ասում Պողոս առաքյալը, վասնզի մեր քանզի թեպետ մարմնով կքալենք, բայց ոչ թե մարմնապես զինվորություն կանենք, վասնզի մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, ապա աստուծմե զորություն առած ամրոցներ քանդելու, մենք խորհուրդներ կքանդենք, մի քիչ առաջ ասում են չէ սատանամոս կարաբերի, եւ աստծո գիտությանը դեմ, այսինքն ինչ որ ավետարանը մեզ սովորացրել է, աստծո գիտությանը դեմ բոլոր հպարտացած բարձր բաները ու բոլոր մտքերը Քրիստոսին կհնազանդեցնենք եւ գերի կանենք, հիմա եթե զինվորը զենք չունի, ո՞նց կարա կռվի, չի կարա կռվի, զենք է պետք, Պողոս առաքյալն էլ որպես մի զինվոր ասում է մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, հապա աստուծմեն զորություն առած ամրոցներ քանդելու, եւ սատանայի բերած խորհուրդները որ բերում է աստծո գիտությանը դեմ, ոչինչ է, գերի են կանում Քրիստոսով, ասում է ամրոցներ են քանդում, ամրոց ինչ անշակում, այսինքն պատնեշներ է դնում մեր առջևը սատանան, այդ հոգևոր խորհուրդով քանդում այդ պատնեշներ, այսինքն հաղթահարում ենք, անցնում ենք առաջ, անցնում ենք առաջ, անցնում ենք առաջ,
Առաջ են գնում ենք, պատերազմի մեջ ենք, զինված ենք ու մեր զենքերը հոգևոր են, Աստծուց մեզ զորություն առած, Աստծո գիտությունով, իմաստությունով, Աստծո խոսքով են կռվում, ուրիշ կռվելու ձև չկա այս աշխարհի մեջ։ Այդպես ենք պատերազմում։ Եվ սատանան էլ է այդպես կռվում, բայց մենք սատանայի բերած խորհուրդները Աստծո գիտությամբ գերի ենք անում, որս ենք անում դրան և գերի ենք պան Քրիստոսով, չենք թողնում, որ մեր վրա իշխի։ Եվ այս ձև, այս մեթոդը, այս սիստեմը, որ իսկական ճշմարիտ էր, Պողոս Առաքյալը ցույց է տալիս, ասում է, որ այսպես ենք մենք պատերազմում։ Հռոմեացի 8-րդ գլխի մեջ Պողոս Առաքյալը ուրիշ ձև է մեկնաբանում, ասում է, որ քանզի մարմնով եղողները մարմնի բաները կմտածեն, հոգևոր եղողները հոգի բաները, վանզի մարմնավոր խորտը մայիս, հոգևոր խորտը կյանք և խաղություն։ Քանզի մարմնավոր խորտը Աստծո դեմ ճշտամություն է, վասնզի Աստծո օրենքին չի նազանվում, մանավան չի էլ կարող, վասնզի մարմնով եղողները չեն կանան Աստծո հաճելի լինել, բայց դուք մարմնով չեք, ապա հոգիով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակած է, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկանորը չէ, շատ պարզ է, չէ, շատ պարզ է, ուրեմն մարմնով եղողները և հոգիով եղողները, մարմնով եղողները չեն կարող պատերազմել, հոգիով եղողները կարող են պատերազմել, մարմնավոր խորտնել մահը, հոգևոր խորտնել կյանք և խաղաղություն է։ Մեր մտքերի, մեր մտածածի օրվա մեջ 95%-ը մարմնավորը, 95%-ը մարմնավորը, մարմնավորը։ Մենք շատ քիչ ենք հոգևոր բաների մասին մտածում, շատ քիչ, բոլորս շատ քիչ ենք մտածում, շատ քիչ ենք մտածում։ Եվ այս է խնդիրը, ուրեմն այս անարակ որդին եկավ, հասավ այստեղ, եվ եկավ հասավ մինչև սատանան այդ քաղաքի բնակիչն էր, ընկավ սատանայի ծուղակը, եվ շատերն ասում են, որ տես, Պողոս Առաքյալն ասում է, Դեմասը ինձ թողեց, աշխարը սիրեց ու Թեսաղոնիկ է գնաց, անարակ որդու պես, թողեց ու գնաց, Դեմասը տարբեր մի մարդ էր, Դեմասը տարբեր մի մարդ էր, իրան սպասող չկար, որտև այն, որ Քրիստոսի հոգին չունի, անիկանորը չէ, գնաց, Դեմասի շարժարիտը տարբեր էր, գնաց, բայց նաև են էլ ասեն, որ այն եղբայրները, քույրերը, ովքեր որ բացակայում են մեզանից, չեն գալիս եկեղեցի, մենք իրավունք չունենք իրենց հոգևոր կյանքի որոշում կայացնենք, կորցվեց կամ եւ այլը ոչ, մենք իրավունք չունենք, որտեղ կյանք տվող Աստված է, կյանք առնող Աստված է, եւ ասում է Առաքյալը, դու նո՞վ ես, որ ուրիշի ծառային կդատես, եթե ընկած այնքը Տեր ունի, իրան կբարձրացնի։ Մենք ինչ պիտի մենակ անենք, աղոտ կանենք, որ բոլորն էլ գան, իմացար, երբեմն ցավ քաշելով սատանայի ձեռքից ազատված, և Աստված Իսրայելին ինչ արեց, ասում է, ես քեզ կրակի հնոցից հանեցի, մեզ էլ կրակի հնոցից հանեց Աստված, սատանայի ձեռքից պատառատված մեզ ազատեց Աստված, և մեր վերքերին ձեթ ու գինի դրեց, և մեզ առողջացրեց Աստված, և մեզ նորոգեց Աստված, այնպես որ հեշտությամբ չազատվեցինք, մեզանից էլ ինչ-որ բաներ տարեց սատանան։ Բայց այս գիտնանք, այս իմանանք, Տեր Հիսուս ասաց, ես հաղթեցի այս աշխարհին։ Հիսուս հաղթեց ոչ միայն մահվանը, գերեզմանին, ամենակարևոր և առաջի ճշտամին սատանան էր, և այն, որ մահվան զենքերը ուներ, որի միջոցով մեզ վախցնում էր, որ պիտի մեռնեք, պիտի մեռնեք, և մեր վրա իշխում էր, այս զենքերը ձեռքից Հիսուս վերցրեց, և իլուց բերեց կյանք և անմահությունը ավետարանի միջոցով, որ կյանք ավիտենական, մարություն կա, մարմնով արություն, մի վախեցեք, այս սատանան, որ ձեզ վախցնում էր, զենքերը ձեռքից վերցված է, այլևս իշխանություն չունի ծառաներից վրա, մի վախեցեք։ Ես չեմ ասում, ես հաղթել եմ սատանային, բայց Քրիստոսի հաղթանակը իմ հաղթանակս է, ձեր հաղթանակն է, ինքը հաղթեց, ինքը հաղթեց, ինքը հաղթեց, ճիշտ է, սատանան հզոր է, ինքը,
6000 տարի է մարդու հետ աշխատում է, 6000 տարվա փորձառություն ունի, ինքը մարդու ուղղնուծուցը գիտի, մարդու խաբելու ձևերը գիտի, ինքը այն լևիաթան օծն է, մարդասպան է, ինքը բանսարկու է, ստության հայրն է, ինչ անուն ասես կա, մի խոսքով շատ հզոր ախոյան ունենք, բայց այն հոգին, որ մեջ է, ավելի մեծ է, քան թե այն, որ աշխարի մեջ է։ Ուրեմն, հոգևոր պատերազմի մեջ հաղթանակը մեր կողմն է, եւ առաքյալը այդ ասում, հոգեով գրացեք, ու սատանան ձեզ բան չի կարողանի։ Բան չի կարողանի։ Այո, կնեղացնի մեզ եւ այլը, բայց ավել չէ։ Ուրեմն, անառակ որդին ինչ հասկացավ, հորը գիրկն է ամենաապահով տեղը, ու հետ եկավ ու ընկավ հոր գիրկը, եւ Հիսուս ասեց, իմ մեջս մնացեք։ Իմ մեջ մնացեք։ Իմ մեջ կեցեք, կայնեք, իմ մեջ մնացեք, իմ մեջ մնացեք։ Ճիշտ է, դժվարություններ, նեղություններ պետք է ունենաք, բայց իմ մեջ ապահով եք դուք։ Ապահով եք։ Ուրեմն Աստված մեզի ավելի վարժեցնի իրեն։ Կոպիտ օրինակա, բայց ասեմ, շունը տիրոջ ձայնը հասկանում է, լսում է, գիտի։ Եվ Դավիթ ասում է, որ քո դրանց առջև կախված շամպես մեզ վարժեցրու քեզի, քո ձայնին, քո զգացմունքներին, հոգիդ վարժեցրու մեզի, վարժեցրու, որպեսզի մենք քեզ վարժենք։ Եվ եթե վարժենք իրան, մեր կյանք ավելի լավ կլինի։ Հաջորդ անգամ կշարունակենք բարձրանալը, հետո կխոսանք այս մատանի վրա եղած 8 քարերի մասին։ 8 հատ քար կա, եւ այն մատանին, որ դրեց անարակ որդու մատը, ինչ էր պետք է անի հավատացյալը վերադառնալուց հետո, ինչ հույսը, սերը եւ այլը, գրված է Հռոմեացի 5-րդ գլուխ 1-ից 5 համարների մեջ, դրա մասին կխոսանք հաջորդ առիթով, չնայած հաջորդ կիրակի ես չեմ լինում, մենք մեկնում ենք, հա, խնդրեմ աղոտ կանեք մեր երմեր ընտանիքի համար, միջով հետ կգանք, շարունակենք, Հովհանես եղբայրս ձեզ հետ խոսի, միջև հետ գալը։ Աստված օրհնի ձեզի եղբայրներ, քույրեր, այսօր այսքանը, ամեն։